հատ վերև բարձրանաք, որ Տիկին Մելոյան, լրահոսում տեղեկություններ կան, որ Նարեկ Կարապետյանին Կենտրոնական ընտրական հանձնաժողովը զրկել է անձեռնմխելիությունից, արդյոք ստույգ է այս տեղեկատվությունը, որևէ կապ փորձել եք հաստատել փաստաբանների հետ։ Դեռևս ես էլ ձեզ պես լրատվամիջոցներից տեղեկատվություն ստացա։ Եկեք մի պնդում ինձ թույլ տամ կատարելու, այն ինչ այսօր տեղի է, այս երկու օրերին տեղի է ունենում, դա իրավունքի հերթական դեֆորմացիան է։ Սա իրավական վակխանալիա է, որովհետև մենք ունենք մի շրջան, եթե անգամ վերացարկվենք ընդհանուր, հա, նախորդ պրակտիկայից 2021-22 թվական պրակտիկ իրադարձություններ, սահմանադրական դատարանի որոշում եւ այլն, այս կարճ ժամանակահատվածում ունենք մի իրողություն, երբ կրկին նախորդիվ շրջանում, երբ սահմանադրական դատանում քննվում էր, հա, ընտրության արդյունքները, այս ազգային ժողովի ընտրությունների, հունիսի 7-ի ընտրությունների մասին է խոսքը, կրկին դատախազությունը միջնորդություններ էր ներկայացրել մի շարք պատգամավորության թեկնածուների անձեռնմխելիությունից զրկելու Կենտրոնական ընտրական հանձնաժողով։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը հուլիսի 8-ին նիստ է հրավիրել, հուլիսի 8-ի նիստով կայացրել է որոշումներ, որոնց մեջ սևը սպիտակի վրա գրված է, որ հուլիսի 4-ից Կենտրոնական ընտրական հանձնաժողովի լիազորությունները չեն տարածվում ապա պատգամավորի թեկնածու չհանդիսացող անձանց վրա։ Երեկ հուլիսի 21-ին թե Նարեկ Կարապետյանը, թե մնացած բոլոր թեկնածուները մի շարք քաղաքական ուժերի, ովքեր հայտնվել են ազգային ժողովում, իրենք ստացել են պատգամավորի կարգավիճակ։ Երեկ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը հերթական նիստ անցկացրեց, որում որոշում կայացրեց մանդատներ տրամադրելու մասին։ Եւ դրա հիմքով նաև արձանագրության հիման վրա վկայականներ են տրամադրվել։ Այսինքն պաշտոնապես երեկվանից հենց նույն ԿՀՀ-ի կողմից բոլոր թեկնածուները արդեն պատգամավոր են հանդիսանում։ Այս արդյոք այս պահից չի սկսում գործել Սահմանադրության 96-րդ հոդվածը, որը անձեռնմխելիություն է սահմանում պատգամավորի նկատմամբ, իսկ անձեռնմխելիությունը ենթադրում է, որ պատգամավորի նկատմամբ քրեական հետապնդում կարող է հարուցվել բացառապես ազգային ժողովի համաձայնությամբ։ Արդյոք կենտրոնական այստեղ հիմա մի այլ խնդրի, մի այլ իրավիճակի հետ գործ չունենք, երբ երկու պետական մարմինների գործառույթները հատվում են եւ հակասահմանադրական ճանապարհով են հատվում, որովհետեւ այս նույն մեկնաբանությունը հենց ինքը Կենտրոնական ընտրական հանձնաժողովն է արել։ Ժողովուրդ ջան, Կենտրոնական ընտրական հանձնաժողովը հուլիսի 8-ին ասել է, որ ինքը այլևս գործ չունի անձեռնմխելիության ինստիտուտի հետ, որ ինքը այլևս չի կարող համաձայնություն տալ պատգամավորի թեկնածուին նկատմամբ, պատգամավորի նկատմամբ քրեական հետապնդում հարուցելու, պատգամավորին ազատազրկելու հարցերով։ Ու ի՞նչ ա տեղի ունենում։ Երկու օր ա նախորդ որոշումը, ընդամենը մի քանի օրվա տարբերությամբ որոշում ունենալով, նախորդ միջնորդությունները հետ վերադարձնելուց հետո մի շարք պատգամավորի թեկնածուների պարագայում Կենտրոնական ընտրական հանձնաժողովը ինչ որ մի հայտնի հրաշքային իրավիճակում վարույթ է ընդունել։ Հիմա այնտեղ փորձում են իրավական, ես համոզված եմ, հա, անգամ պետք է չէր հրապարակային լինել, լիազորությունների գուժի մեջ մտնելու, լիազորությունները գործելու, արդյոք պատգամավոր է, բայց լիազորությունները գործող պատգամավոր է, թե ոչ։ Նման իրավական, ինչ ասեմ, վակխանալիան հենց այդտեղ է կայանում, որ այլակարծություն, իրավական տարամեկնաբանություն են փորձում իրականացնել, որը բնավ տեղին չէ եւ ակնհայտ է, որ նպատակը միակն է։ Այս շրջանում, Նարեկ, կներեք, ավարտեմ, նպատակը ակնհայտ է, սա բացառապես քաղաքական քինախնդրություն է, այս գործընթացը բացառապես ու ընդհանրապես իրավական գործընթացի հետ աղերս չունի, ես կրկին ասում եմ, սա իրավունքի դեֆորմացիա է, եւ նպատակն է Նարեկ Կարապետյանին ապօրինաբար քաղաքական դրդապատճառներով ազատությունից զրկել, երբ դրա հնարավորությունը այլևս չկա։ Տիկին ներողություն, տիկին Մելոյան, երեկ երբ մանդատները տրվեցին, դուք նախորդող օրը հայտնեցիք, որ ինքնաբացարկի դիմում եք ներկայացրել, ինչով էր պայմանավորված, ձեր թիմում տարաձայնություններ եղել են մանդատ վերցնելու եւ չվերցնելու շուրջ։ Տիկին Հակոբյան, ես կուզեի օրակարգից չշեղվենք, թիմում բնավ չի կարող տարաձայնություններ լինել։ Ես կարծում եմ, եթե նման տարաձայնություններ հիմքը լինեին, ես կարող է այստեղ չգտնվեի։ Ես շատ մանրամասն բացատրել եմ դրդապատճառները իմ ինքնաբացարկի, ու հիմա եկեք օրակարգից շեղվենք, ես անպայման այդ մասին ավելի մանրամասն անդրադարձ կկատարեմ։ Ասել եք, որ թիմի կողքին եք լինելու, բայց ինչը ձեզ խանգարեց ԱԺԿ-ում։ Խնդրում եմ, էլի, եկեք օրակարգից չշեղվենք, որովհետև տեսեք հիմա ինչ ա տեղի ունենում։ Հիմա այսօրվա դրությամբ մեր ըստ էության ցուցակի Ուժեղ Հայաստան խմբակցության առաջի համար Նարեկ Կարապետյանին փորձում են ֆիզիկապես մեկուսացնել, փորձում են ազատությունից զրկել։ Դրան զուգահեռ երեկ տեղի ունեցավ մի իրավական այլ վակխանալիա խայտառակություն էլ իմ մեկ այլ գործընկեր Դավիթ Ղազինյանի հետ կապված, հա, արագացված մինչև այս արձանագրության կազմը գործը ուղարկեցին դատարան կրկին, որպեսզի այդ հենց իրենց գործողությունները ախր եւս վկայում են, որ իրենք գիտակցում են, որ այդ արձանագրության կազմումից հետո, երբ մանդատները բաշխվում են, այլևս իրենք հնարավորություն չունեն ազատությունից զրկել պատգամավորներին։ Այս գործողությունները գալիս են փաստելու, որ գիտակցում կա, որ այս ողջ պրոցեսը հակաիրավական է եւ նպատակ կա իմ պատգամավոր գործընկերներին ապօրինաբար քաղաքական դրդապատճառներով ազատազրկելու։ Իսկ ո՞րն է հեռանկարային պատճառը, ո՞րն է դրդապատճառը։ Արդյոք իշխանությունը ինչ որ ցնցումների մեջ է ընկել այն աննախադեպ իրավիճակից ելնելով, որ Ուժեղ Հայաստանը ի դեմ Նարեկ Կարապետյանի հետընտրական գործընթացներում խոստումներ է կատարում։ Դուք տեսաք, հա, մենք այն բացառիկ քաղաքական ուժն ենք այս տեսանկյունից հանդիսանում, անհամեստորեն ասեմ, որ տվել ենք քաղաքացիներին խոստումներ եւ այն համայնքներում, որտեղ հաղթանակ ենք գրանցել, գնում ենք որոշակիորեն տրված խոստումների մեր հնարավորության շրջանակներում կյանքի կոչելու ուղղությամբ։ Եւ քաղաքացիների համար իրապես սա զարմանալի է, եւ քաղաքացիները հասկանում են, որ Ուժեղ Հայաստանը ընդամենը մեկօրյա քվեի համար չէր, Ուժեղ Հայաստանը դա տեսլական է, օրակարգ է, նպատակ է ու հեռանկար է։ Դուք մտավախություն ունեք, որ դուք էլ ձեզ էլ կարող էին քրեական հետապնդումների ենթարկել։ Եթե տենց մտավախություն ունենայի, ընդհանրապես ընդդիմադիր գործունեությամբ չէի զբաղվել, որովհետև ես կարծում եմ տարբերություն չկա, հակառակը, երբ պատգամավոր ես, գոնե մանդատ ունես, երբ պատգամավոր չես, մի հատ օղակից պաշտպանության ավելի զրկված ես, ավելի խոցելի ես։ Տիկին Մելոյան, քայլերի ինչ հաջորդականություն է սպասվելու, արդյոք այսօր հնարավոր է, որ Նարեկ Կարապետյանին կալանավորեն։ Կրկին եմ ասում, պատահական նման ձևաչափով խոսույթս չսկսեցի, եթե ԿՀՀ-ն քննության է ընդունել, երեկվանից այո, կարող ենք համոզմունք արտահայտել, որ իրենք այդ ուղով է գնալու են, թե քրեական հետապնդում հարուցելուն են համաձայնություն տալու, թե ցավոք սրտի ազատազրկելուն, ինչը կրկին եմ ասում, իրենց իսկ դիրքորոշման, իրենց իսկ իրավունքի մեկնաբանմանը, իրենց իսկ իրավական ակտով որոշման մեջ իրանք գրել են, որ իրանք իրավունք չունեն այլևս քննելու ու որոշում կայացնելու։ Իրանք ո՞րն է պատճառը։ Ես կուզեմ դուք այս հարցը տաք Կենտրոնական ընտրական հանձնաժողովի անդամներին, որովհետև իրավացիորեն ինստիտուցիոնալ տեսանկյունից, հա, իրենք լրջագույն հարվածի տակ են դնում Կենտրոնական ընտրական հանձնաժողովի հեղինակությունը։ Արդյոք այս տարամեկնաբանությունը, որովհետև իրանք անկախ մարմին են, իրենք մեր երկրում ընտրական գործընթացների կազմակերպիչն են, իրավամեկնաբանողն են, ըստ էության վարչարարության գործառույթներ ունեն, ո՞րն է նպատակը այս ուղղությամբ գնալու։ Ընդամենը մի քանի օրվա համար, երբ դատախազությունը, ինչպես գործընկերս պարոն Վարդևանյանը ներկայացրեց, արդեն Դավիթ Ղազինյանի գործով հստակ նշել է, որ օգոստոսի 2-ից այնուամենայնիվ այդ անձեռնմխելիությունը գործում է, որը կրկին եմ ասում, տարամեկնաբանելի է, հա, մեր մեկնաբանությամբ հենց հիմա է գործում, մենք տեսնում ենք էլի երկակի ստանդարտներ են գործում, օրինակ քաղաքացիական պայմանագրի պատգամավորները իրենց գործառույթներից բխող գործունեություն են իրականացնում, այդ թվում իրավական ակտերի ընդունելու տեսքով, օրինակ ինչու է կարողանում ազգային ժողովի նախագահը պաշտոններից հեռացնելու, պաշտոնի նշանակելու օրինակ ձևաչափով իրավական ակտ ընդունել, դա լիազորության իրականացում է, չէ՞։ Իսկ Նարեկ Կարապետյանի պարագայում ենթադրյալ մեկնաբանելու են, որ լիազորությունները դեռ ուժի մեջ չեն մտել եւ նրան հնարավորություն ունեն ազատությունից զրկելու։ Սա խայտառակություն է, կարծում եմ ցանկացած անկախ քաղաքական հայացք ունեցող մարդուն է հարցնես, բացահայտ քաղաքական հետապնդում է, բայց մեզ համար սպասելի է, հետապնդումները սպասելի են, դրանք վախերի արդյունք են եւ պայմանավորված են Ուժեղ Հայաստանի հենց ազգայնական, հենց սոցիալ-տնտեսական ու սոցիալական արդարությանը միտված գործունեությունը կաթվածահար անելու ուղղությամբ։ Շնորհակալ եմ։ Հարգելի հետևորդներ, զրուցում էինք փաստաբան